ֆիզիկական անձանց օրացույցային տարվա ընթացքում թույլատրվում է արտերկրից ներմուծել մինչև 5 անվանում տեղորայք, յուրաքանչյուրից 3 սպառողական փաթեթ։ Եղեք տեղեկացված։ Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի աղավար, եթերում հարցազրույցն է եւ իմ հյուրն է լրագրող Թաթուլ Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Հայաստանը բավականին պատմական օրեր է ապրում, լրջագույն մարտահրավերներ են ծառացած մեր պետության եւ ժողովրդի առջեւ։ Մասնավորապես հենց այս պահին քննարկման առարկա է այն պայմանագիրը կամ այն փաստաթղթերը, որոնք առաջիկայում պետք է ստորագրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կապված դեմարկացիայի, դելիմիտացիայի եւ մնացյալ ածանցվող հարցերի վերաբերյալ։ Այստեղ քննարկումները բազմազան են, մի կողմից ասում են, որ ոչ որևէ փաստաթուղթ չպետք է ստորագրվի, իսկ մյուս կողմից էլ ասում են, մենք պետք է գնանք սիճումների, որպեսզի պահենք այն, ինչ որ հնարավոր է, այսինքն ավելի ինչ ցկտենք եւ կորցնենք ավելին, ինչպես որ եղածը կորցնենք, ինչպես որ միշտ եղել է մեր պատմության ընթացքում։ Դուք որ մոտեցման կողմնակիցն եք։ Նախ ես կարծում եմ, շնորհակալություն եթերի համար, տաղավար հրավիրելու համար։ Ես կարծում եմ, որ Հայաստանը ապրում է ճակատագրական օրեր եւ շատ ցանր վիճակում է Հայաստանը հայտնվել վերջին 100 տարիների, եւ սա թվում է, թե սրա վերջ չի երևում, էլի մենք այս վիճակ ինչքան պիտի շարունակվի։ Գիտեք, ես համարում եմ, որ այդ հարցին պատասխանելու համար մենք պետք է ամբողջ պատկերը հասկանանք, էլ իմանանք։ Մենք չգիտենք պարոն Պուտինն ու Էրդողանը ինչ են խոսում, մենք չգիտենք այս խաղի մեջ Ադրբեջանը որտեղ է, մենք գիտենք մի բան, որ մենք խաղից դուրս ենք, եւ մեր ճակատագիրը մեր պարտությունից հետո որոշում են ուրիշները։ Ուրիշներ ես նկատի ունեմ, բոլորը, որոնք Հայաստան չեն, բոլորը ուրիշ են, հա, իհարկե մենք ունենք ռազմավարական գործընկեր Ռուսաստանը, մենք ունենք ակնհայտ ճշնամաբար տրամադրված երկու պետություններ, բայց մենք չգիտենք, թե նրանք իրենք ինչ են պայմանավորում, այնպես որ պատասխանը չեմ կարող հստակ պատասխան տալ, բայց համարում եմ, որ մենք պետք է փորձենք պահել նվազագույն հնարավորը, որպեսզի հետո մեկ կամ երկու տարի հետո, որ նորից այս տաղավարում հանդիպենք, չասենք, բա լավ կներ չէ, որ մի տարի առաջ այս սրան գնայինք, ինչպես հիմա Երանի ենք տալիս, որ ինչի ասենք պատերազմի ընթացքում չկանգնեցրեցինք պատերազմը, Լավրովի պլանը, հետո Լավրովի վատ պլանը, հետո ավելի վատ պլանը, հետո ամենավատ պլանը, միջև որ վատագույն պլանին մենք համաձայնվեցինք, ինչու 2001-ին չհամաձայնվեցինք 97-ին, եւ այլ, ինչպես դուք նշեցիք մեր պատմությունը։ Հարցին պատասխան չունեմ, պատասխան պետք է տան նրանք, ովքեր գիտեն Հայաստանի ներուժը, ռեսուրսը, հնարավորությունները, բայց վստահ եմ, որ չպետք է գնալ արկածախնդրության, պետք է պահել հայկական պետականությունը, հայկական պետությունը վեր է ամեն ինչից, պետք է անտեսել բոլոր այն քննադատությունները, որ կգան ընդդիմության կողմից, որովհետև ընդդիմությունը պատասխանատվություն չի կրում, ընդդիմությունը կատարում է իր դեր, ինչպես բոլոր ընդդիմություններն են անում, պատասխանատուն այս ամեն ինչի համար կրելու է իշխանությունը, եւ ավելին, պետք է չլսել Սփյուռքից եկող քննադատությունները, որովհետև Սփյուռքը Հայաստան չէ, Սփյուռքը Հայաստանի իմիտացիա։ Դուք հետաքրքիր թեմա բացեցիք։ Հա, Հայաստան, դե գիտեք, ես թեմա եմ բացում, բայց չեմ ուզում, որ դա այսպես վիրավորական բանով քննարկենք, էլի։ Ես ուզում եմ, որպեսի իրերին նայեն այնպես, ինչպես կա, ոչ թե պատրանքային հույսերով, չգիտեմ, անվտանգության բաները հաշվի չառնելով եւ այլն եւ այլն։ Խորհուրդ տվողները, հատկապես դրսից, երբ որ խորհուրդ են տալիս, իրենք չունեն այն սպառնալիքները, այն անվտանգությունը, որ այսօր ապրում է Հայաստանը։ Ես կասեի, այն դժոխային վիճակը, այո, մենք դժոխային վիճակում ենք հիմա, ես սրա վերջ չի երևում, այդ զգացողությունը իրենք չունեն, այո, իրենք կարող են, ես կասկած չունեմ, որ աշխարհի ցանկ յուրաքանչյուր այդ ցավում է այսօրվա իրավիճակի համար, խոսքը սրան չի վերաբերում, բայց Հայաստանից դուրս ապրող հայերը չունեն պարզ անվտանգային այն մարտահրավերները, որ մենք ունենք, որ կարող է Ադրբեջանը նորից հարձակվի, կարող է մենք զոհ ունենանք, նոր զոհեր ունենանք, կարող է այդ զոհերը մեր երեխաները լինեն, կարող են նոր տարածքներ կորցնենք, որտեղ են այդ տարածքները կորցնում, այսինքն սրանք բաներ են, որ Սփյուռքը կարող է քննարկել,
հետո ցույց անել օրինակ մի հատ ինչ որ դեսպանատան մոտ եւ երեկոյան գնալ, ճաշել, հետո լուրերն այլ քնել, առավոտյան էլի վերադառնալ կյանք։ Այդ դժոխային վիճակը մենք ենք ամեն օր ապրում, բայց ես կրկնում եմ, ես ոչ մի ձեւով չեմ ուզում Սփյուռքի իմ բերկամներ, բայց արդյոք մեղավորությունը Հայաստանի քաղաքական վերնախավի մեջ չէ, որովհետեւ արդեն 25 տարի է ինչ ամենաբարձր մակարդակով պետությունը, պետության ղեկավարները Սփյուռքը դիտարկում են որպես ռեսուրս, որպես հնարավորություն։ Ասում են Վրաստանը ունի ծով, Ադրբեջանը ունի նավթ, մենք ունենք Սփյուռք։ Հիմա եթե մենք այդպես ենք իրենց նայում, մեր հայացքը այդպեսին է, արդյոք իրենք էլ չպետք է իրենց իրավունք վերապահեն, մեր արտաքին քաղաքականությունը համապատասխանեցնեն իրենց շահերին, իրենց հետաքրքրություններին, այսպես ասեմ։ Այստեղ մի շատ կարևոր բան եք ասում, Սփյուռքի շահը արտաքին քաղաքական հարցում։ Հիմա ո՞ր Սփյուռքի, որտեւ Իրանի հայկական Սփյուռքը ունի մի շահ, Ռուսաստանին բոլորովին այլ շահ, Ֆրանսիային մի երրորդ, Ամերիկային ընդհանրապես, Եգիպտոսին այլ, Պորսահայությունը այլ, այսինքն ի՞նչ է նշանակում Սփյուռքի շահ։ Չի կարող լինել այդպիսի բան։ Դա չեն կարող միջինացնել եւ կորացնել, դարձնել հայ դատ, պահանջատիրություն, որպես այդպիսի ներկայացնենք, դա չի համընդհանուր հավաքական, նույնիսկ փոքր միֆական Սփյուռքի հետաքրությունը գլխավոր, որ հայկական պետությունը հետապնդի կորսված։ Ես կարծում եմ, որ Սփյուռքը պետք է ունենա մեկ, բացառապես մեկ հետաքրություն, դա Հայաստանի Հանրապետությունն է, որտեւ եթե չկա Հայաստանի Հանրապետությունը, դու կտրում ես այն պորտալարը, որտեղից ծնվում է Սփյուռքը։ Անկասկած Սփյուռքը կարևոր ռեսուրս է, կարևոր դերակատարություն է ունեցել եւ ունենալու է, պետք է ճիշտ հաշվարկներ կատարել։ Եվ սա թող չհնչի որևիցե վիրավորական բան, բայց Սփյուռքը իր չափով պետք է կարողանա ազդել Հայաստանի արտաքին քաղաքականության վրա։ Սփյուռքի, Թուրքիան Սփյուռքի հարևանը չէ, Սփյուռքի հարևանը Հայաստանն է, Հայաստանի Հանրապետությունն է, Ադրբեջանն էլ չէ Սփյուռքի հարևանը եւ սպառնալիքը։ Մեր զավակներն են զոհվում։ Դե հիմա ես չեմ ուզում շատ այդպես շատ պերսոնալացնել, բայց այո, ճիշտ եք ասում։ Այո, այդպես է։ Բանակապան գիտեք նաեւ ինչն է ուշագրավ, դուք հայաստանցիան քիչ մտավորականներից եք, որ սերտ կապեր ունեք Սփյուռքում, բարբերաբար լինում եք տարբեր գաղթօջախներում, ներկայացնում եք ձեր գրքերը, դասախոսությունները կարդում, այս գաղափարները այնտեղ ներկայացնում եք։ Ես գիտեք, ես ամսի 1-ին նորից գնում եմ Սփյուռք Միացյալ Նահանգներ, եւ այս տարվա իմ 4-րդ այցելությունն է Միացյալ Նահանգներ։ Ես շատ եմ այո այցելում, այո, եւ կարևոր է, ես նաեւ ինքնաբավ մարդ եմ, ես կարողանում եմ այս ամենը ինքս կազմակերպել, շնորհիվ իմ որոշակի ճանաչողության եւ իմ գրքերի հեղինակության, որոնք լավ վաճառվում են եւ ոչ միայն ապահովում են իմ այցելը, այլ նաեւ ինձ եկամուտ են բերում, ես պարզ ասում եմ։ Դա շատ նորմալ է։ Շատ-շատ լավ է եւ այդպես պիտի լինի իհարկե։ Ես այս մասին արդեն սկսել եմ բարձրաձայն խոսել։ Եվ սվիներով են ընդնում։ Դե գիտեք ինչ կա, դու կարող ես ամենասուր գաղափարները այնպես փաթեթավորել, մեջ այնպեսի ցավ դնել, որ ծվիններով չընդունեն։ Դե իհարկե, եթե դու բանով անես, այդպես ասենք, ճակատային նման բաներ ասես, բայց դա կարելի է փաթեթավորել շատ մարդկային ձևով։ Այսինքն նույնիսկ քննադատությանը կարելի է մարդկային տեսք տալ, ու եթե դու մարդկային տեսք ես տալիս եւ ճիշտ փաթեթավորում ես, դիմացին նստած մարդը մեր նման մտածող մարդ է, եւ ինքը մտածում է, թե դու ինչ ես ասում։ Իհարկե լինում են պահեր, որ եղել են դեպքեր, երբ ուղակի դեմարշ են արել եւ քեսից մարդը թողել գնացել է, եւ ես դեմոնստրատիվ զգացել եմ, որ իմ ինչ այսինչ հայտարարության համար, օրինակ շատ լավ հիշում եմ Նյու Ջերզիում իմ բարեկամներից մեկը, որ ես շատ երկար կապ ունեմ, երբ որ ես դեռ այս վիճակում չէինք, պարտվել էինք պատերազմ, բայց այս մեզ թվում էր, որ պարտությունը վերջն է, մենք չգիտեինք այս օրերն էլ ինչ, դեռ ինչերով ենք անցնելու, եւ եթե որ ասում է պետք է թուրքի հետ խոսել, ինքը ուղղակի դեմոնստրատիվ թողեց եւ հեռացավ։ Ես նորմալ եմ դա համարում, որտեւ մարդիկ ապրում են իմիտացիոն Հայաստանում, Սփյուռքը կարպիս իմ կարծիքով իմիտացիոն Հայաստան է, եւ այստեղ էլ խնդրում եմ վիրավորական թող չհնչի սա։ Ինչ նկատի ունեմ Սփյուռք ասելով, նայեք, երբ որ դու այլևս չես ուզում ուրեմն տարապել Հայաստանու, դու ինչ ես անում, դու հավաքում ես քո բաները, քո ճամբրուկները, հեռանում ես Ռուսաստան, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ եւ այլն եւ այլ, եւ դու սկսում ես այնտեղ ապրել որպես Հայաստան, որտեղ այնտեղ կա Հայաստան, եւ ամենուր կա այդ Հայաստանները, դրանք տարբեր են, հա, այդ Հայաստանները ամենտեղ կա, այնտեղ կա եկեղեցի, որտեղ դու կարող ես
աղոտ կասեր, այնտեղ կա ակում, որտեղ դու կարող ես գնալ, այնտեղ կարող ես հայ մնալ, կարող ես ցույց անել դեսպանատան դիմաց, դպրոցներ կան, ամեն ինչ կա, երեկոյան կարող ես շատ հանգիստ գնալ ճաշել, գրեթե Հայաստան, դրա համար ես համարում եմ դա իմիտացիոն Հայաստան։ Եվ Հայաստանին օրակարգ են պարտադրում։ Չեն կարող պարտադրել, իրենք կարող են առաջարկել, իրենք կարող են քննադատել։ Ես կարծում եմ ոչ թե պարտադրում, այդ Հայաստանի հաջորդող կառավարություններն են, որոնք իրենց ձախողումները փորձում են արդարացնել, որ իբր, ասենք, հայ-թուրքական հարաբերություններում լուծումներ չփնտրելը կամ Ադրբեջանի այդ արժանապատիվ լուծումներ չփտրելու իրենց ոչ համարձակ լինելը պայմանավորում են, որ իբր սփյուրքը թելադրում է իրենց։ Հա, բնական է, երբ որ Սերժ Սարգսյանը նախաձեռնեց ֆուտբոլային դիվանագիտություն, այո, նույնիսկ մի դավաճանիր պաստառը հանեցին, դա էլ բնական է, նորմալ է, այնուամենայնիվ ես համարում եմ, որ սփյուրքը չունի այն, ինչ ասեմ, այն բանը, որ մեզ օրակարգ թելադրի, եւ չեմ էլ կարծում, որ սփյուրքի վերջը Հայաստանի վատն է ուզում, էլի, ես չեմ ուզում այդպիսի տպավորություն ստացի մեր խոսակցությունից, բայց այնուամենայնիվ առաջնայինը կենտրոնում եւ հավերժը Հայաստանի Հանրապետությունն է։ Չկա այս Հայաստանի Հանրապետությունը, մենք ոչինչ չենք ունենում եւ սրանից պետք է ելնել։ Հիմա դուք ասացիք Հայդատ, ի՞նչ է Հայդատ։ Ի՞նչ է ձեզ համար Հայդատը։ Ինձ համար Հայդատը իմ գյուղն է, որտեղ ես հող եմ մշակում, որտեղ ես պատկեր։ Հող եք քաշում, որտեղ։ Հա, դա է իմ համար, այո, ինձ համար դա է Հայդատը։ Եվ շնորհաստում եք հայկական մի հող։ Այո, ինձ համար դա է Հայդատը։ Ուրիշի համար Հայդատը այլ բան է, բայց մի քիչ արդեն բան է, էլի, ինչու մի քիչ ծաղր է, պատմական ծաղր է հնչում, երբ որ դու չես կարողանում քո ձերք արյան գնով ձեր ազատագրածը պահել ու երազում ես մի այլ Հայաստանի մասին, որը վաղուց կորցրել ես, որտեղ զրո հայ է բնակվում։ Իհարկե դրա համար են ստեղծում մի ֆեր առասպելներ, որ այնտեղ ինչ-որ 2 միլիոն հայ կա, թաքնված հայեր են, կրեպտո հայեր են, որ իրենց մեջ հեսա պիտի ազգային բանը բարձրացնենք։ Այդ դու մի հատ այս ստեղի ժողովրդի մեջ բարձրացրել ես։ Ուզում եմ ասել, այնքան մի ֆեր առասպելներ, այնքան կեղծ օրակարգեր կան, եւ այդ կեղծ օրակարգերը մեզ բերել են հասնել այս վիճակը, բայց ուզում եմ վերադառնալ ձեր տված հարցին կարպիս, ինչ անել այսօր, պետք է գնալ ամենացավալի զիջումների եւ փրկել Հայաստանի Հանրապետությունը, փրկել հայկական պետականությունը։ Ցավալի զիջումներից մեկն է, օրինակ, միջանցքը ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դա ենթադրում է Արցախն էլ ճանաչել Ադրբեջանի կազմում։ Դրանք են ցավալի լուծումները։ Չէ, գիտեք, հիմա եթե այս հարցին ոնց էլ պատասխանեմ, չէ, մեզ հայհոյելու է։ Ինչ պատասխանել տամ։ Դրա համար ես ուզում եմ այլ ձևով պատասխանեմ հարցին։ Մեր մոտ հայոյելը մասնակցություն է, հիմա հասկացողը կհասկանա, հայոյը կհայոյի, եւ այդ մոտ ուրեմն հասկացողի համար եմ ասում։ Իրանց խղճին վրա թո մնա։ Հասկացողի համար եմ ասում, հա, հասկացողի համար ենք մենք խոսում։ Այսինքն մտածող եւ մտահոգ մարդկանց մասին ենք մենք խոսում։ Եթե պետք լինի, որ պահենք մենք Հայաստանի Հանրապետությունն ու Հայաստանը, պետք է իմ գյուղը զոհաբերվի։ Եթե պետք է, որ պահվի Հայաստանի Հանրապետությունն ու Հայաստանի պետականությունը, պետք է իմ շրջանը զոհաբերվի։ Այսինքն ես բերում եմ ինձ վրա, որպեսզի որևէ մեկին չվիրավորեմ։ Այսինքն մենք պետք է կարողանանք հասկանալ, թե ինչ կարող ենք պահել եւ ինչ կարող ենք չպահել։ Հիմա ասում են, օրինակ, առանց այս մասի Հայաստան չի կարող լինել, օրինակ, չէ՞։ 1918 թվականին կար Հայաստան 10000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա։ Այդ Հայաստանի մեջ չէին մտնում ոչ իմ գյուղը, ոչ Սյունիքը, ոչ Արցախը։ Հետո Սյունիքը մտավ, հետո Զանգեզուրը մի կար ժամանակ մտավ, Նախիջևանը կար ժամանակ մտավ, մենք չկարողացանք պահել Եվան։ 60000 ունեցանք Հայաստան, այդ ժամանակ էդ էր արդեն Հայաստանը։ Պարզվեց, որ Կարսով է արդեն Հայաստանը, ավելի այսպես փորը մեծացել էր Հայաստանի, հա, ասենց ավելի ուրիշ տեսքեր ստացել։ Հետո դրանից մի 5-6 շաբաթ անց, երբ որ մենք ոսկյա գրիչով սևր էինք ստորագրում, իսկ Երևանը ցնցում էր, իսկ քեմալականները սկսել էին իրենց հարցակումը օլթի ածխահանքերի գրավումով, մենք էլ մի վիդեո շաբաթների ընթացքում
Արդեն գնացել էին եւ Ղարաբաղին աղերսում էին, ասում են ինչ կարս, ինչ բան, մենք սպետ չի կարսը եւ Վրացյանն է գրում, Խատիսյանն է գրում, մենք հրաժարվեցինք կարսից, տեսեք այդ մարդիկ ինչ արեցին։ Վեց շաբաթ առաջ Սևր էին տոնում, 60,000 քառակուսի կիլոմետր Հայաստան ունեին, 160,000 պիտի պահենք, բայց վեց շաբաթվա ընթացքում վեց շաբաթ, դա շատ կարճ ժամանակահատված է նման ցնցումները ապրելու մարսելու համար, ասենք Խատիսյանի նման մարդը որևէ մեկը չէր գնում Ղարաբաղի առաջ ստորանալու, ծնկի գալու, ինքը ասեց, ինքը գնաց եւ ստորացավ եւ Ալեքսանդրապոլ ստորագրեց, որպեսզի նաեւ մի փոքր Հայաստան մենք ի վերջո կարողացանք պահել։ Ուզում եմ ասել, որ այս հարցը կոռեկտ չի, երբ որ ասում են, որն է կարմիր գիծը։ Այդպիսի բան չկա։ Կարմիր գիծը այնքանն է, ինչքան որ կարող ես պահել։ Կարմիր գիծը կարող է հասնել 10,000-ի, կարող է դառնալ 42,000, ինչպես էր 20-ի տարի, կարող է դառնալ 60,000, եւ ի վերջո կարող է ընդհանրապես կարմիր գիծ չլինել, երբ որ դու չունենաս պետականություն։ Հասկանում ես։ Ես համաձայն եմ, Հայաստանի ապագան կարծես է զզվելի կենցաղի առարկա ենք դարձել, ինչ որ կլիշեներ ենք սահմանել։ Ես ձեր միտքը ճիշտ եմ հասկանում, որ շատ կարևոր է, որ երրորդ հանրապետությունում ունենա ֆիքսված սահմաններ։ Իհարկե։ Շատ կարևոր է այս պահին, ավելի որպեսզի ինչ չմեղադրեն, էլի ինչպես ընդդիմությունն է, չի անում։ Մի հատ տեսեք, ձեր հարցին կպատասխանեմ, բայց մի ուրիշ բան եմ ուզում ասել։ Այսօր շատ տարածված է այս աղետալի իշխանություններին մեղադրել պատերազմի մեղավորության պատասխանության մեջ, ինչը ճիշտ է, բայց տեսեք, հիմա նախկին նախագահները, Արցախի նախագահներն ասում են, որ իբր իրենք պատրաստ էին գնալու եւ ցավալի զիջումների հետ կապված Պուտինի հետ խոսել եւ այլն, լավ, բայց իրենք անկեղծ չեն, ասեմ ինչու։ Այդ օրերին իրենք չասեցին, թե որն է սահմանը, որ մենք պարտավոր են գնալ զիջումներ։ Իրանք ամեն ինչ գցում էին Նիկոլ Փաշինյանի վրա, հասկանում եք, ես Նիկոլ Փաշինյանին չեմ պաշտպանում այստեղ։ Ես ուզում եմ բացատրել, թե իրենց անպատասխանատվությունը որն էր։ Այսինքն իրենք հստակ չասեցին, այո, գնում ես 7 շրջանը 10։ Դուք լսել եք բացի Լևոն Տեր-Պետրոսյանից որևէ մեկին, Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին, Սերժ Սակյանին, Ռոբերտ, որ այդ բարերը օգտագործեն, այ գնա 7 շրջան տու։ Եվ ես հարցում, իրենք չաջակցեցին Նիկոլ Փաշինյան։ Հիմա նույնը անում են, հիմա դուրս են եկել փողոց։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանին աջակցում էր։ Իհարկե աջակցում էր, իհարկե։ Իրենք նույնը չարեցին։ Իհարկե աջակցում էր, իհարկե նույնը։ Վարչապետ դառնալու առաջին օրվանից սկսեցին ասել հող անձնող։ Այո։ Ու գցեցին իրեն անկյուն, որպեսզի ինքը Բայց ինքը չպետք է ինքներ անկյուն, էլի։ Սրա մեղավորությունը ես համար արթրանալու համար գնաց Ստեփանակերտ եւ այդ հայտնի դրա համար գնաց եւ դրա համար մեզ աղետ բեր։ Դրա համար արտաքին քաղաքականության հենքում դրեց արկածախնդրությունը, հայդատականությունը։ Սա այն հայդատականությունն է, որ մենք խոսում ենք, էլի։ Ես կամ այսպես ասեմ, որ չվիրավորեմ կամ չասոցացվի ուրիշի հետ, ոչ մի թիզականությունը դա դրեց։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի թիզական էր, դարձավ ոչ մի թիզական, որտեվ իրեն այդպես ձեռնտու էր, որտեվ ինքը չունի գաղափարախոսություն, Նիկոլ Փաշինյանը չունի գաղափար, սրանք անդրադառնանք, բայց դուք ինչ հարց տվեցիք ինձ, հիմա մտքիս թելը կտրեց, ֆիքսած սահմաններ, ինձ համար այս պայի դրությամբ, այո, որպեսի չասեն, ես էլ եմ մանևրում, ֆիքսված Հայաստանը միջազգայինորեն ճանաչված Հայաստանի Հանրապետությունն է, դա պիտի մենք պահենք, ինչ գնով է, չէ, ինչ գնով է չլինի։ Մեր 30,000 քառակուսին մոտավորապես պահենք, պլյուս մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Արցախի են մնացած մասը, որի անվտանգության ու պաշտպանության մանդատը տվել ենք, փոխանցել ենք, ռուսները վերցրել են իրենցն է, մենք փորձենք այնտեղ պահել հայ ժողովրդին, որովհետև Արցախի ուրեմն սոցիալական, տնտեսական անվտանգության երաշխավորը ոչ միայն շարունակում է մնալ Հայաստանը, այլ վերջին տարիներին հսկայական ավելացել են մեր ներդրումները միջպետական վարկը։ Կարող եք գնալ եւ տեսնել, շատ մեծ բանի։ Այսինքն մենք պետք է պահենք Արցախը հայկական, պետք չի հիմա խոսել կարգավիճակի մասին։ Որտեվ կարգավիճակ մեզ չեն տալու հիմա, եթե տանել են պիսի կարգավիճակ, որ մենք մերժելու ենք։ Հիմա մենք պետք է ամենակարծր երազանքներից մեկն է դարձել, որ ինչ որ դիվանագետ կամ օտարերկրյա ղեկավար այդ կարգավիճակ բառը արտաբերում է Հայաստանում ցնծությունը։ Դե ինչ ասեմ, դա սա մեր քաղաքական մտքի։ Դուք դա նկատել եք, կարծես։ Իհարկե։
Եվ երբ որ միշտ ասում են, այդ որ այդ քաղցր բառը լսում են, չէ՞, ասում են, բայց դուք հարցրել եք իրանց կարգավիճակ, ասելով ինչ նկատի ունեն։ Մշակութային ինքնավարություն դատում։ Իհարկե, կարող ընդհանրապես տալիս են ոչ թե մարզի, այլ ավելի ցածր ինչ որ կարգավիճակ, դու դրա համաձայն ես, դրա համար պետք չի արկածախնդրության գնալ, պետք է Արցախը պահել հայկական։ Մենք ինչու կարողացանք Արցախում հաջողության հասնել պատերազմի ժամանակ։ Այո, կար սովետական միության ժամանակների այն սերունդներ եկել, որը Արարատ 73-ով, իսկ պատահական չեմ, էլի Արարատ բառը ասում, որտեվ դրա մեջ գաղափար էր դրած, Արարատ, հա, Արարատ լեռն էր դրած, հա, եւ ինչ հանգամանքների բերումով, այո, մենք կարողացանք ուրեմն ազատագրել Արցախը, բայց ինչու չկարողացանք օրինակ Արևմտյան Հայաստանն անել նույնը, ինչու Նախիջևանի չկարա, որտեւ հայ չկա։ Հիմա եթե հայ չունենանք, վերջացած է, վերջացած է ամեն ինչ։ Դրա համար, այո, Արցախը պահում ենք հայկական, Ռուսաստանը ստանձնել է պարտավորություն, եւ կարծում եմ, այստեղ Հայաստանի ու Ռուսաստանի շահերը 100%-ով համընկնում են Արցախում հայերի ապրելու բանը։ Ավելին ասեմ, եթե նույնիսկ ինչ որ մի հատ մենք պատկերացնենք, մի հատ դժող, մի հատ ինչ որ իրավիճակ, երբ որ Հայաստանում ինչ որ հակա հայկական իշխանություն է եկել, օրինակ պատկերացնենք, հա, ինչ որ մի ժամանակ Արցախում հայ ժողովուրդ ունենալը դա Ռուսաստանի համար կարևոր բան ունի, որտեղ դրանով է միայն, որ կարող է ինքը արդարանալ իր մնալը այս տարածաշրջանում։ Եվ այստեղ մեր շահերը համընկնում են։ Եվ մենք պահում ենք Հայաստանի Հանրապետությունը, այո, գնում ենք հնարավորին ես ցավալի փոխզիջումների, զիջումների Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որպեսզի կարողանանք պահել Հայաստանը։ Հիմա էս է իրավիճակ, ի՞նչ անենք։ Ուրիշ ելք, ես ուրիշ ելք չեմ տեսնում։ Այսինքն անշեղորեն պետք է գոնեմենք մեր կողմից, անթադ թմկահարենք խաղաղության կոնցեպտը, ճիշտ եմ հասկանում։ Խաղաղության կոնցեպտը, բայց խաղաղությունը ինքը չի գալու։ Իհարկե լավ կլներ, որ մենք հաղթած ժամանակ այս կոնցեպտի մասին խոսենք, բայց մենք բոլորս վախկոտներ էինք։ Ահա։ Որտեղ մենք էլ ենք։ Ահա։ Այսպեսի մի հատ ձևակերպում տամ։ Մենք պետք է հավանաբար այս կեղծ հայրենասիրությունը կրիմինալացնեինք։ Կարող է աբսուրդ բան եմ ասում, հա, չգիտեմ, դա հնարավոր էլ չէր, չէ, բայց ինչ որ մի բան լիներ, որ տաբու դառնա։ Ինչպես տաբու դառնա։ Հա, էլի, ինչ որ մի բան անեինք, որովհետև սա մեզ խանգարում էր, սա մեզ խանգարում էր մտածել։ Նայեք, մեծ Հայաստանի երազը մեզ խանգարում է ռացիոնալ մտածել, մեծ Հայաստանի երազը։ Եվ հեշտ է միշտ մեծ Հայաստան երազել, հատկապես երբ որ մեծ փոքր Հայաստանում չես ապրում։ Վերադառնալով, մենք խաղությունը հենց հեշտ չի գալու։ Հիմա մենք խաղի մաս չենք կազմում, մեզ պարտադրում են բաներ, բայց դրա համար մենք պետք է մեր տնային աշխատանքը կատարենք, մենք պետք է կարողանանք բանակը կարգի բերել, մենք պետք է մեր հակառակորդներին եւ մեր դաշնակիցներին ցույց տանք, որ մենք վերջնականապես ինչ ասեմ, փողոցում ընկած մեկը չենք, որ ով ուզենա մեզ տրորի։ Սկսենք ատամ ցույց տալ։ Այո, սկսենք ատամ ցույց տալ։ Հիմա էլի ես չեմ ուզում ուրիշի զոհերի հաշվին ասել, բայց վերջին ռազմական գործողությունների ժամանակ Հայաստանը իրոք ատամ ցույց տվեց։ Ես նկատի ունեմ, երբ որ Ադրբեջանը տվեց ըստ իրենց հաղորդագրության 7-ով, իրականում վստահ եմ շատ ավելի, երբ որ Մեհրիբանն ու Իլհամ Ալիևը ցավակցեցին զոհերի ընտանիքներին, սա նշանակում է, որ շատ մեծ մի բան է տեղ ունեցել, որ նրանք գնացել են նման քայլ։ Այո, ատամ պիտի ցույց տալ, բայց չընկալվեց։ Ինչպես դա այդ ատամ ցույց տալը չընկալվեց, ընդհակառակը մի ուրիշ իրականություն հրամցվեց հասարակությանը, իբրև թե բանակը բարյալակված է եւ զանգվածաբար գերին ինքնում զինվորները զենքերը հանձնում են, տեսանյուն տարածված չէ, ավելի վատ բան, ավելի վատ բան։ Վարչապետն է կարծես թե շարունակեց այդ զրույցը։ Նայեք, ես կարծում եմ, որ այստեղ ընդդիմությունն ու իշխանությունը հրեշային, ես իմ բարերը ընտրելու ժամանակ շատ զուսպ եմ արտահայտել, բայց գալիս եմ պահեր, երբ որ ես չեմ կարողանում իմ էմոցիաները պահել։ Հրեշային կեցվածք էր խորհրդարանի այն քննարկում, որ տեղի ունեցավ։ Գերիների հարցը դարձնել քննարկման թեմա եւ վարչապետն էլ տրվեր դրան ու ասելով պիտի պայմանավորենք այդ բանը։ Նախ ես չի ուզենա, բայց կուզենայի մի հատ ֆիլմի մեջ ընդդիմությունն ու Նիկոլ Փաշինյանն իր կողմնակիցները գերվեին, հա, գերու այդ պահանջին, այդ դժոխային վիճակը մի հատ էլ հեքիաթի մեջ կտանքների ենթարկվեն, հասա բան եմ էլի ասում, այսպես ինչ ասեմ, օբրազն է, ինչպես ռուսներն են ասում, որ հասկանան, թե ինչի մասին է խոսքը։
ինչ էլ նշանակում այս թեման դարձնել քննարկման առարկա։ Եվ դա սկսեց ընդդիմությունը, ընդդիմությունը մի ուրիշ այլ բան արեց, այնտեղ քննարկում գնաց, որ իբր բանը ինձ մեր տնից էին գրում, ասում են ճիշտ է, որ ուրիշ մարդ չէր, ասում որ Սիսիանում ճանապարհը փակվել է։ Այսինքն ինչ որ հայտարարություն էր, որ իբր ադրբեջանցիները վերահսկում են այդ ճանապարհը։ Եվ շատ պետք է զգուշ լիներ բարեր ընտրելու մեջ։ Այո, ադրբեջանցիները, քանի որ եկել կանգնել են նախկին Հայաստանի, խորհրդային Հայաստանի սահմանի վրա, իրենք վերահսկում են նաև որոշ ճանապարհներ, բայց դա նորություն է։ Եթե այդ Իշխանասարի հետևի սարից իրանք 9 կամ 7 կիլոմետրից են հսկում, 94 թվականից իրանք վերահսկում են Նոյեմբերյանի ճանապարհը, Բերդի շրջանում ճանապարհ, Արենիի ճանապարհ, այսինքն լիքը ճանապարհներ վերահսկում են, ուզում եմ ասեմ, ընդդիմության նաև այս բանի մեջ իշխանություններին անդադ վարկաբեկելու այս մոլուցքը նրանց տանում է հայտարարությունների, որոնք տագնապ են առաջացնում ժողովրդի շրջանում, հասկանում եք։ Պարոն Հակոբյան, դուք շատ բարդ եւ ծանր մարտահրավերների մասին եք խոսում։ Այսօրվա մեր քաղաքական համակարգը, իշխանություն, ընդդիմություն եւ այլն, արդյոք համապատասխանում են այդ մարտահրավերներին, իրենց որակներով, իրենց ընդունակություններով։ Գիտեք, եթե ես ասեմ, չի համապատասխանում, պարզ է, որ կասենք, հա, չի համապատասխանում, բայց հո այդ էլիտան, էլիտա կոչվածը, հո Ռուսաստանից կամ Ամերիկայից չի ներմուծվել, դա ծնունդն է մեր։ Կարող է այդ ծնունդը ապորինի ծնունդ է, օրինակ, հա, ասենք, այդ ծնունդը, չգիտեմ, չեմ ուզում այդ բառը օգտագործել, բայց այն բանով արատով ծնվող երեխայի ծնունդ է, բայց մեր ծնունդն է դա։ Քաղաքական համակարգ։ Իհարկե, Նիկոլ Փաշինյանը կարող էր ծնվել միայն աղետալի Սերժ Սարգսյանի կառավարում ունենալու հետևանքով։ Սերժ Սարգսյանը կարող էր լինել Ռոբերտ Քոչարյանի աղետալի տոտալիտար բռնատիրական հակումներով բանի ժամանակ։ Այսինքն ի՞նչ ենք մենք ուզում։ Բա հո այդ մարդիկ դեռ մերն են, իրանք մերն են։ Նիկոլ Փաշինյանը մեր ծնունդն է, Սերժ Սարգսյանը մեր ծնունդն է, մեր հայերն են, մեր մեջից եկած մարդիկ են սրանք։ Հո ուրիշները մեզ չեն պարտադրել այս մարդկանց։ Ավելին, ի տարբերություն նախկինների, Նիկոլ Փաշինյան հայ ժողովուրդը ընտրել է և լեգիտիմացրել է ապորինությունը։ Էլիտան է հանրությանը ձևավորում, որակական տեսանկյունից, թե հակառակը հանրությունն է ձևավորում էլիտային։ Դե այս պայմաններում ես չկդժվարանամ այդ հարցին պատասխանել, բայց ես կարծում եմ, որ սրանք և վերևից, և ներքևից աշխատող զուգահեռ են սրանք, այո, զուգահեռ են։ Որտեղ որ ասացիք, մեր մեջից են դուրս եկել այդ հարցը, իհայտ եկավ։ Դե հա, դուք կարող եք իհարկե ասել, բայց նրանք ընտրակեղծարարներ են, կեղծել են, զավթել են իշխանությունը, դա էլ է մեր մեղքը։ Եթե դու չես կարողանում բան անել, այսինքն դու որպես հասարակություն այնքան չես հասունացել, որ կարողանաս թույլ չտարել այդ ամեն ինչը։ Սա է իրականությունը։ Մեր միջավայրում մի աննախադեպ դիսկուրս է ծավալվում Հայաստան պետության և նրա ապագայի վերաբերյալ, նորից տեսակետները խիտ բևեռացված են, մի կողմից ասում են, որ այս պետությունը ամբողջովին նորից վերածնվելու է և այն չի անհետանալու պատմության թատրաբեմից, մի կողմից ասում են, սա արդեն վերջացած, ամբովանդակ և դեպի մահը գնացող պետությունը, որը ինչ-որ մի օր կծվելու է մի ուրիշ խոշոր միավորի։ Դուք ինչ եք կարծում Հայաստանի ապագան ինչպիսին է լինելու։ Ես շատ լավ ատեսեմ և իրատեսեմ։ Թե ուզում եք այդպես լինել։ Չէ, եթե ուզենամ, ես ընդհանրապես երբեք, որ ես չեմ պատկերացնում որևէ պայման, որ ես Հայաստանից կհեռանամ։ Ոչ մի ձևով չեմ հեռանա, գուցե այդ Հայաստանում իմ մնալ, արդարանալն է, որ ինձ մղում է նրան, որ ասեմ մենք ապագա ունենք։ Ինչպես այն հայերը, որոնք թողնում գնում են Հայաստանից և որպիսի արդարացնեն, թե ինչու իրենք Հայաստանում հարկ չեն մուծում, թե ինչու են թողել հեռացել, թե ինչու իրենց երեխաները բանակում չեն ծառայում, իրենք անընդհատ ասում են, այդ չի Հայաստանը, կոռումպացված, այնտեղ ամեն ինչ վատ է եւ այլն, այդ ձևով են, չէ՞, արդարացնում։ Գուցե ես էլ այս կողմից եմ արդարացնում, բայց ես համարում եմ, որ իհարկե, եթե մենք գնանք արկածախնդրությունների հետագայում, ամեն ինչ կարող ենք կորցնենք։ Իսկ արկածախնդրության հոտը դուք զգում եք, թե ավելի իմաստացել ենք այս ամեն ինչից հետո։
Դասեր քաղել ենք։ Դասեր քաղել ենք, նայած ում նկատի ունեք։ Իշխանությունը դասեր քաղելը։ Իշխանությունը շոկի մեջ է իմ կարծիքով։ Թե ավելի զուսպ է դարձել։ Ավելի զուսպ է դարձել, իր չափը ճանաչել է, հասկանում է, որ Իրանից նաև շատ բան կախված չի եւ փորձում է կանգնեցնել այս ընթացքը, որովհետեւ այս ընթացքը նախ պետք է կանգնեցնել։ Վերադառնալով հարցին, ես համարում եմ, որ Հայաստանը ունենալու է պետականություն, Հայաստանը ունենալու է ինքնիշխանություն, Հայաստանը ունենալու է անկախություն։ Դե մեր եկեք այսպես քննարկենք, մեզ ինչ տարբերակներ կա, որ մեր առաջ այսօր դրված է։ Իհարկե մենք կարող ենք շատ ենթատարբերակների մասին խոսել, բայց տարբերակ առաջին, մենք կործանվում ենք, սա ես բացառում եմ։ Մենք պետականությունը պահում ենք, թեև աշխարհում 6000 ազգ կա, բայց 200 պետություն։ Այսինքն ով է ասել, որ մենք պիտի ունենանք, չէ՞։ Եթե այդ կանխավարկածից ելնենք, հա, մենք էլ կարող ենք չունենալ։ Հիմա քրդերն ու մեր բարեկամ եզդիները մեզանից ինչով են պատ, որ ենք պետություն չունեն։ Չունեն, չէ՞, պետություն։ Չունեն։ Տարբերակ երկրորդ, մենք ուրեմն ընդունում ենք Ռուսաստան, Թուրքիա պայմանավորվածությունների արդյունքները եւ ուրեմն պարկում ենք զոհասեղանին եւ մեզ անդամահատում են, այսպես ասեմ, բայց չենք մեռնում։ Այսինքն մենք մեր գոյությունը պահում ենք, ուղղակի այդ երկրները որոշում են բանին, ուրեմն ծայրահեղ ծանր հիվանդին փրկում են ու ոտն են կտրում, ձեռն են կտրում, չգիտեմ ու ինչ որ բան ամնում։ Տարբերակ երկրորդ, տարբերակ երրորդ, մենք մերժում ենք արկածախնդրությունը, մերժում ենք ոչ մի թիզականությունը, մեր չափը ճիշտ ճանաչում ենք, գնում ենք Թուրքիայի, Ադրբեջանի հետ պայմանավորվածությունների, իհարկե հասկանում ենք, որ Ռուսաստանը այստեղ կա, ու չի էլ կարող չներ, եւ մենք փորձում ենք նվազագույն կորուստներով մի քիչ, այսպես ասենք, հա, ուրեմն լեզուներս բանաներով միշտ մտածում ենք, որ մեր լեզվիտակ ոսկոր կա, երբ որ Թուրքիա ու Ադրբեջանի հետ խոսում ենք, որ կարող է ծակի։ Տարբերակ երրորդ, տարբերակ չորրորդ, մենք չենք գնում զիջումների ոչ մի բան, մենք ասում ենք, որ մենք գնում ենք ռևանշի, հասարակությունը ռազմականացվում է, բայց այստեղ մի քանի հարցեր կա տալու։ Ա, մենք ունենք այդ ռեսուրսը, մենք պատրաստ ենք զոհել մեզ և մեր երեխաներին, հանուն ապագա սերունդների, բայց այնպես չլինի էլի, որ զոհվողն ու ես ու դու մեր երեխաները լինեն, իսկ այդ մասին գրողները գրեն Փարիզում, Մոսկվայում կամ Լոս Անջելեսում նստած։ Այդպես չպիտի լինի, որտեղ այդպես հեշտ է գրել, նաև այդպես փառք կարող ես ձեռք բերել, էլի, գրելով, որ այո, պայքարեց հայ ժողովուրդը, բայց հերթական անգամ ուժերը չբավականացրեցին եւ այլն եւ այլն։ Սրա ռեսուրս ունենք թե չունենք, մենք պետք է լրջորեն սա քննարկենք։ Սա առանձին թեմա է, որ պետք է իրավամբ հաշվարկ կատարել։ Հայերը 10 միլիոն են, եթե 10 միլիոն են, ապա որտեղ էր 44-օրյա պատերազմի ժամանակ գոնե 5000-անոց այն հայկական լեգիոնը, որը պետք է գար եւ ջարդուփշուր աներ թուրքերի ու ադրբեջանցիների գլուխները։ Սրանք բոլորը մենք պետք է հաշվարկենք։ Եվ կա մի տարբերակ եւս, դա մեծ, ավելի մեծ վիլսոնյան ծովից ծով Հայաստանն է, բայց այդտեղ ես բանավեճի թեմա չունեմ, դա թողնում եմ ուրիշներին, ես այդ դրա մեջ չեմ ուզում մտնել։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ, միշտ հետաքրքիր է ձեզ հետ զրուցել, ես գիտեի, որ չափազանց զբաղված եք, բայց շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք, լավ եղեք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է լրագրող Թաթուլ Հակոբյանը, լավ եղեք։